Կենսաբազմազանության պահպանման նպատակով 2005 թվականին Վայոց Ձորի մարզում հիմնադրվել է Բեզուար վայրի բնության պահպանման հասարակական կազմակերպությունը։ Տարածքում Բեզուար կազմակերպության անցկացրած հիմնական աշխատանքները ընդգրկում են որսագողության դեմ պայքարը և խոշոր կատնասունների, հիմնականում բեզուարյան այծերի պահպանությունը։ Տարածքները առավել արդյունավետ պաշտպանելու նպատակով Բեզուար կազմակերպությունը վարձակալել է Հորս գյուղին հարակից 1200 հեկտար լեռնային տարածքը բեզուարյան այծերի հիմնական բնակատեղին, որը կից է Խոսրովի անտառի պետական արգելոցին։ Վարձակալված տարածքում որսի կանխարգելման նպատակով աշխատում են երկու կամավոր հսկիչ։ Բնապահպանական գործունեության իրականացման նպատակով 2014 թվականին Գլոբալ էկոլոգիական հիմնադրամի փոքր դրամաշնորհների ծրագրի կողմից ֆինանսավորվել է Բեզոար հասարակական կազմակերպության նախագիծը, որի նպատակն է եկամտի այլընտրանքային աղբյուրներ ստեղծել տեղի բնակչության համար։ Նախագծի իրականացման ընթացքում հասարակական կազմակերպությունը սերտ համագործակցել է տեղի բնակչության հետ։ Մասնավորապես համայնքի բնակչությանը ներկայացվել են բնական պաշարների պահպանման այնպիսի միջոցներ, որոնք կարող են լինել ոչ պակաս եկամտաբեր, քան դրանց անխնաշ շահագործումը։ Էկոտուրիզմի զարգացման նպատակով Հորս գյուղից 7 կիլոմետր հեռավորության վրա շրջակա գյուղերի բնակչության ուժերով կառուցվել է հարմարավետ էկոկենտրոն։ Ըստ նախագծի, էկոկենտրոնը շահագործման կհանձնվի 2016 թվականի հուլիսին։ Այն ծառայելու է ոչ միայն որպես էկոտուրիստական խմբերի համար նախատեսված հյուրատուն, այլև բազմաթիվ գիտական և կրթական սեմինարների և հանդիպումների անցկացման կենտրոն։ Ահա թե ինչ է ասում տեղի բնակիչներից մեկը։ Հորս համայնքը կարողանում է օգտվել այս շինությունից։ Մարդիկ կարան արտադրել իրանց արտադրանքը ստեղ սպառողը։ Ունենալու է տուրիզմ, էկոտուրիզմներ, որը մարդիկ կարող են ստեղ տեսնել, իրանց արտադրանքը իրացնեն հորսեցիները։ Դրանից հետո էս օջախը, էս տունը կառուցված է բարձր հիմքերի վրա։ Բացի էկոկենտրոնի շինարարությունից նախագիծն ունեցել է նաև կրթական բաղադրիչ տեղի բնակչության համար։ Հորս, Թառաթումբ և Աղնջաձոր համայնքների բնակչության համար կազմակերպվել են ճանաչողական արշավներ։ Ծրագրի արդյունքում Թառաթումբի միջնակարգ դպրոցում ստեղծվել է պատանի բնասերների խմբակ, որը համալրվել է համակարգչով, 4 հեռադիտակով, 2 լուսանկարչական խցիկով և 2 GPS սարքով։ Բացի այդ, կազմակերպվել է «Իմ հայրենի բնությունը» թեմայով լուսանկարների մրցույթ, որին մասնակցել են 3 համայնքների երեխաները։ Օգտագործելով ցուցահանդեսային կենտրոն ՊՈԱԿ-ի միջոցները, անցկացվել է բնության, կենդանիների և բույսերի լուսանկարների ցուցահանդեսը։ Ծրագրի շրջանակում մշակվել են 5-ից 30 կիլոմետր երկարությամբ 3 տուրիստական էկոուղի։ Մինչև էկոկենտրոնի ստեղծման աշխատանքների ավարտը, տարածք այցելել են մի շարք հայ և արտասահմանյան բնապահպանական կազմակերպությունների ներկայացուցիչներ, ովքեր բարձր են գնահատել տվյալ նախագծի կարևորությունը, ինչպես նաև տեղանքի հեռանկարը որպես էկոտուրիզմի զարգացման վայր։ Պահպանվող տարածքում որոշ աշխատանքներ են կատարվել կենսաբազմազանության ճշգրտման ուղղությամբ։ Վայրի բնության հիմնադրամի հայաստանյան գրասենյակի մասնագետների օգնությամբ տեղադրվել են լուսանկարչական թակարդներ։ Երևանի պետական համալսարանի կենսաբանության ամբիոնի և արտասահմանյան գիտնականների աջակցությամբ իրականացվել են 12-ից ավելի գիտական ուսումնասիրություններ և արշավներ, որոնց արդյունքում տարածքում հայտնաբերվել են ավելի քան 14 տեսակի սողուններ, 45 տեսակի թռչուններ, 23 տեսակի կաթնասուններ։ Դրանց թվում կան այնպիսի հազվադեպ կենդանիներ, ինչպիսիք են 2 տեսակի իժ, ուլար, լուսան, գորշ արջ, բեզոարյան այծ, ջրասամույր և այլն։ Հետագայում նախատեսվում է տարածքում զարգացնել էկոտուրիզմը։ Այստեղ զբոսաշրջիկները կարողանան վայելել կենդանական և բուսական աշխարհով հարուստ վայրի բնության հիասքանչ տեսարանները և հետևել կենդանիներին իրենց բնական կենսամիջավայրում։